Die Männer lieber Niederpe, Jorobo, Ekek, Hangis, Linen. Jetzt hast du keinen Wichake Lehr, was der Bolo ist. Nur in Katagas Wichake Mädchen. Etschpati, Niederpe, Niederpe. Etschpati, Tapenkiral, Vara, Haskatzek. Zankatzat Chaos. Wolle, wenn das um ein Mess, ich knäre das Mess. Da ich auch gut hatte. Arta Kind, den Erdkind, der Schlamun. Janapara Wosch, Minchev, Hasselem, Steg. Zuik, Zuik, 10 մետրը մեկ վիճում եք, խնդրում եմ լրություն ժողովուրդ, մենք իրար հետ տալ առնելու բան չունենք, ինչ լուծում պետք է, այն ինչ պետք է արվի, ամեն ինչ կանենք, մենակ միասին, ստեղ յուրաքանչյուր անձ մեծ գին արժի, յուրաքանչյուր հայ քաղաքացի, հայ կյանք, դա սրբությունը, եկեք հարգենք միմյանց առաջի հերթին, դրանից հետո հասկանանք ինչ ենք անում, հարցը պետք է լուծվի առանց այսքան ժողովուրդ հավաքվի, հարց չլուծվի, էդ անհնար է, հիմա լուծվելու համար, մի րոպե խնդրում եմ ժողովուրդ, տղեք խնդրում եմ, մի րոպե սպասի, ուզում ես մոբիլիզացիա, ես հենց հիմա ստեղից հայտարարում եմ, մեր կազմակերպած համահայկական մոբիլիզացիան, որը կգնա դիրքեր, որը կմնա ստեղ, ես ձեզ ուղղակի խնդրում ու հորդորում եմ, իրար հանդեպ բան չունենք, մեր մեջ չի սև ու սպիտակը, մոտիկարի ես իշնում եմ, դու մոտիկարի ես իշնում եմ,